Բարի լույս սիրելիներս։ Տեր հայր, ինչու առաքյալները վիճեցին, թե իրենցից ով է մեծը։ Գիտեք սիրելիներս, այս հարցը իմ կյանքում ինձ շատ անհանգստացրել է, որովհետև յուրաքանչյուր քրիստոնյա կամ ընդհանրապես որևէ մարդու մեջ այս հարցը կարող առաջանալ, որովհետև մենք բոլորս էլ ուզում ենք մեծ լինել։ Տեսեք, որտեղից այս հարցը ծագեց։ Հիսուս խոսեց իր մոտալուտ վախճանի մասին, որ մարդու որդին պիտի չարչարվի, խաչվի, գնա այս աշխարհից, եւ առաքյալները գոնե տխրելու, ցավ ապրելու, սգալու, որ իրենց առաջնորդը, իրենց վարդապետը սիրելին իրենց հետ չի լինելու, հանկարծ վեճ առաջացավ, թե ով պետք է Հիսուսին փոխարինի կամ ով պետք է մեծը լինի։ Եվ սկսեցին վիճել, եւ Հիսուս ինքը հարցրեց ճանապարհին ինչի մասին էիք խոսում։ Եվ բացահայտեցին։ Նախ եւ առաջ այստեղ երևում է մարդու նախանձը։ Շատ հաճախ է մեզ թվում է, թե եթե մենք չլինենք, այս գործը չէր լուծվի, եթե մենք չլինեինք, այս հարցերը չէին կարգավորի, եթե մենք չլինեինք, այս եկեղեցին չէր գոյատև, եթե մենք չլինեինք, մեր տան անդամները երջանիկ չէին լինի, եւ մեզ թվում է, թե ամեն ինչ մեր շուրջը եւ մեզանով է պայմանավորված։ Այնպես էլ այս խնդիրը, նախանձը, որ գալիս է մարդու մեջ, միշտ ուզում ենք առաջինը լինել, բայց Հիսուս ինչ է ասում, ձեզանից ով որ ուզում առաջինը լինել, թող կրտսերը լինի, ով որ ուզում է առաջնորդ լինել, թող սպասավորի պես լինի։ Ցույց տալու համար, որ Հիսուսի համար միայն սիրո հարաբերության մեջ եղող խոնարհությունն է, որ առաքինություն է համարվում, եւ այդ առաքինությամբ դու կարող ես երկնքի արքայություն մոտ գործել։ Այս աշխարհի մեջ բոլորն ուզում են մեծ լինել, բոլորն ուզում են երեխաները շուտ մեծանալ, բոլորն ուզում են շուտ հասնել իրենց փառքին, իրենց հաջողության, իրենց ցանկալի բարձունքին հասնելու համար, բայց շատ քչեր են ուզում այդ ամենի մեջ ծառայություն անել։ Դրա համար Հիսուս ասում է. ես Տերս վարդապետը ձեզ օրինակ թողեցի ձեր ոտքի լվանալով, դուք էլ այս ամենն արեք։ Եթե մենք ուզում ենք մեծ լինել, մեր մեծությունը Աստծո առջև չափվում է մեր խոնարհությամբ, որովհետև որտեղ Հիսուս պիտի բնակվի, եթե ոչ խոնարհների եւ հեզերի մեջ։ Ուրեմն այս հարցը, որ յուրաքանչյուրից մեջ կա, թե ինչու ենք մենք մեծ ուզում լինել, մենք պիտի հասկանանք այդ մեծությունը մեզ ուր է տանում։ Եթե մենք ուզում ենք աշխարհի մեծությամբ ապրել, աշխարհի մեծությունը փառամոլության է տանում եւ մարդը սկսում է բռնակալ դառնալ։ Իր թվացial մեծության մեջ ինքը սկսում է հրամայել, պահանջել, ստիպել, երբեմն դավաճանության մարդուն առաջնորդել, բայց Հիսուսի մեծությունը խոնարհության մեջ, որտեղ խոնարհ մարդը միշտ ինքը փորձում է ուրիշին օգտակար լինել։ Երբ որ դու քո մտքի մեջ սկսում ես ուրիշներին դատել, քննադատել, դու կորցնում ես քո խոնարհությունը, հպարտության մեջ ես հայտնվում, կարծելով թե դու ես միակը, որ կարող ես այդ ամենն անել։ Եվ ինչպես որ Հիսուս սովորեցրեց առաքյալներին, որ մենք խոնարհությամբ մոտենանք, ուրեմն այս խոնարհությունն այսօր յուրաքանչյուր քրիստոնյայում պակասում սիրելիներս։ Եթե ուզում եք Քրիստոսին շուտ տեսնել, Քրիստոսի հետ շուտ լինել, պետք է խոնարհվել եւ այսպես նայել խաչին, որտեղ միայն խոնարհությունից կարող ես տեսնել այն բարձրությունը, որով քեզ Քրիստոս հրավիրում է մեծ լինել, հատկապես երկնքի արքայության մեջ։